Այսօր առավոտյան պարոն Վազենյան, խորհրդանական ճեպազրույցների ժամանակ իշխող քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները քննիչ հանձնաժողովի չձևավորման մեղքը դրեցին ձեր խմբակցության և անձամբ ձեզ վրա, որովհետև դուք, ինչպես խոսքի սկզբում նշեցի, շուտով մի քանի օրից օբելյանական 10-րդ անգամ չեք ընտրվի այդ հանձնաժողովի փոխնախագահ, և քանի դեռ այդ հանձնաժողովը չունի փոխնախագահ, այն չի կարող կազմավորել քննիչ հանձնաժողով, իրենք են այդպես ասում, և այդ քննիչ հանձնաժողովը, որի էությունը մենք շատ լավ պատկերացնում ենք, ըստ ամենայնի դարինելու է պարտության իրական պատճառները պարտակող հերթական կառույցը, որը ձևավորվելու այս իշխանության կողմից, մենք տեսել ենք անցած 1 տարում հազարավոր քրեական գործեր, որոնք իբր պետք է լույս սփռեն պարտության պատճառների վրա, բայց վերաբերում են հիմնականում միջին սպայական ուղակի ներկայացուցիչների, ասենք, դասալեկությանը։ Ինչպես կարող են այդ քրեական գործերը լույս սփռել մեր պարտության պատճառների վրա։ Հիմա նույն կերպ քննիչ հանձնաժողովի ձևավորման տրամաբանությունն է, որ վերաբերվում է ձեզ այդ ցինում, այսինքն ներկայացվում է, որ ընդդիմությունն է շաբաթ տապալում քննիչ հանձնաժողովի ձևավորումը, ժամեր առաջ է Սեյրան Օհանյանը ասել է, որ իրեն պարզապես մուտք չի տրվում, ցուլտվություն չի տրվում ծանոթանալու ու ինչ կարևոր հաստատքների։ Իրոք ձեր մեղավորությունը քննիչ հանձնաժողովի տապալումը։ Շնորհակալ եմ, ներողություն եմ խնդրում ձայնս, որ խզված եմ մի փոքր։ Իրականում ես ընդունում եմ իմ մեղքը, որ երևի թե ես ինչ-որ մեղավորություն ունեմ, որ չի ստացվում քննիչ հանձնաժողովը, բայց դա բացարձակ կամ չունի նախագահի տեղակալի ընտրության կամ չընտրության հետ։ Ոչ միայն ես, այլ հանձնաժողովում ընդգրկված ընդդիմադիր պատգամավորները միայն իրենց ներկայությամբ արդեն իսկ բացառում են այդ քննիչ հանձնաժողովը։ Ես երևի համաձայն չեմ իրենց հետ, որ դա կլինի հերթական պարտակող մարմին է հանցագործությունը։ Եթե իրենք իմանային, որ հնարավոր կլիներ պարտակել, իրենք չէին նայի, թե նախագահի տեղակալում 6 անգամ չընդունվեց, 8 անգամ չընդունվեց, թե ինչ կազմ է ներկայացված ընդդիմության կողմից, իրենք ձևավորեին, իրենք չեն ձևավորում, որտեղ շատ լավ հասկանում են, որ աշխատակարգով 1/3-ը իրավունք ունենալու պահանջել և ստանալ ցանկացած պաշտոնատարին, պահանջել և լսել ցանկացած պաշտոնատարին, տալ հարցեր մեր ուզած շրջանակում, թվով և ժամկետով, և տեսա ձայնագրել բոլոր այդ հարցաքննությունները, և տեսնելով, թե ինչ կազմ է ներկայացված, թե որքան վճռական են տրամադրված պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի ընդդիմադիր ընդհանրերը, իրենք հասկացան, որ այդ խնդիրը իրենք չեն լուծելու, որովհետև երբ որ հուլիսի վերջին հայտարարվեց, որ իրենք պատրաստվում են ձևավորել 44-րդ պատերազմը քննող հանձնաժողով, նրանք այդ ժամանակ դեռ չգիտեին, թե ինչ կազմ է լինելու հանձնաժողովը, երբ որ իրենք ստացան կազմը, իրենք հասկացան, թե ինչ է տեղ ունենալու, իրենք իրենց կազմը բերեցին հանձնաժողովի։ Երևի բոլորը տեսել եք իշխանական պատգամավորները, որ գտնվում են այդ ալիճում։ Դուք ինչ եք կարծում, այդ պատգամավորները իզորում որևէ բան հետաքննել, նրանք իզորում որևէ բան կարդալու հասկանալ, արդեն ակնհայտ էր հանձնաժողովի իշխանական կազմից, որ իրենք չեն ստեղծելու քննիչ հանձնաժողով։ Եթե այդքան մաքուր են, եթե այդքան ճիշտ են, ապա ես կոչ եմ անում, օրդորում եմ, թող ստեղծեն քննիչ հանձնաժողով։ Այս իշխանության բոլոր հանցագործությունները պատերազմի հետ կապված, պաշտպանության հետ կապված, անվտանգության հետ կապված, մեր գլխին վերած բոլոր փորձանքները, աղետները, ողբերգությունները թաքնված են այդ հանձնաժողովի տակ։ Այնտեղ է գտնվում իշխանության հիմքերը պայթեցնող բոլոր ռումբերը։ Նրանք դա չեն անելու, իրենք շատ լավ հասկանում են, ինչ վերաբերում է քրեական գործերին, ապա ի տարբերություն քրեական գործերի, որտեղ գործում է բանկ իրականացնող մարմինը և կա նախաքննական գաղտնիություն և այլը, այստեղ մենք ենք մասնակցում գործընթացին, այստեղ մեզ հնարավոր չի ներկայացնել, այստեղ մենք ունենք որակ, պրոֆեսիոնալիզմ, գիտելիք և ամենակարևորն է վճռական կամքը բացահայտել այս դավաճան հանցագործ իշխանությունների կողմից մեր պետության, մեր ազգի, մեր ժողովրդի դեմ կատարած բոլոր հանցագործությունների բոլոր դրվագները, դա բացահայտելու է անհնար է։ Ես փորձեմ փոքրինչ սրել, պարոն Վազենյան, տեսեք, երկու օր առաջ մենք հետևում ենք հարց ու պատասխանի, և տպավորությունը այն է, որ իշխանությունը արդեն
որևէ բան, որևէ էական հանգամանք նույնիսկ չի փորձում թաքցնել, ոչ խորհրդանական հանդիպումից, ոչ հանրությունից։ Երբ վարչապետ Փաշինյանն ասում է, որ ինքն է հրաման տվել եւ արդեն էական չէ բանավոր թե գրավոր, հետ քաշվել ավելի քան 11 կիլոմետր տարածքից ամբողջապես բացելով Սյունիքի ճակատը, երբ նախկին եւ ներկա գործող գեներալներ հարցազրույցներ են տալիս ազատորեն, որտեղ ներկայացվում են դրվագներ եւ իշխանությունը բացի քրեական գործեր հարուցելուց նրանց դեմ շինց ու առանձնապես չի կոմպլեքսավորվում դրանից։ Հպարտանում է ասում ես հպարտեմ պարտության հիշում եմ այդ նախընտրական լոզունգները։ Քննիչ հանձնաժողովը, որը իրավապահ մարմին չէ, ի՞նչ գործառույթ է ունենալու այդ դեպքում, եթե այն ձևավորվի։ Ես հրաշալի հիշում եմ 1 տարի առաջվա ձեր թղթածրարը, որ ներկայացրի գլխավոր դատախազին անձամբ նոյեմբերի 3-րդ տասնորյակում։ Այդքան խոսվել է այն հնարավոր հանցանքների մասին, որոնք կարող են լինել պատերազմի ընթացքում, դրանից առաջ եւ դրանից անմիջապես հետո։ Եթե անգամ ձևավորվի քննիչ հանձնաժողովը, ինչպես է հանդիպումը այն օգտվելու օգտագործել փոխտիրը։ Ձեզ բերեմ երկու բան օրինակ։ Եթե ստեղծվի քննիչ հանձնաժողով, ապա 1/3-ի փոխանցով պետք է հանձնաժողովին ներկայացնեն սեպտեմբերի 20-ից մինչև 27-ը անցած ժամանակահատվածում ռազմական հետախուզության կողմից զեկուցված բոլոր զեկուցագրերը։ Պետք է ներկայացնեն հանձնաժողովին պաշտպանության նախարարի զեկուցագիրը վարչապետ Նիկոլ Փաշինյանի սպասարկման պատերազմի մասին։ Պետք է ներկայացվի հանձնաժողովին գլխավոր շտաբի պետի կողմից այդ ընթացքում ընդունված որոշումները, ինչ է ուղարկվել, ինչ հրաման է արձակվել Հայաստանի զինված ուժերին, այսինքն բանակային կորպուսներին, տրվել է արդյոք համար 1 մարտական պատրաստակամություն և տրվել է հրաման ծավալել զորքը թե ոչ։ Սա ամենակարևոր դրվագն է։ Ինչու է սա կարևոր։ Եթե Հայաստանի զինված ուժերը գլխավոր շտաբի պետի հրամանով ծավալվեին, եթե մենք սեպտեմբերի 27-ին դժնամուն իրապես դիմավորեինք պատրաստ վիճակում, ես ձեզ հավաստիացնում եմ, պատերազմը կկանոներ 7-րդ օրը Ադրբեջանի պարտությամբ։ Պարտությամբ զորքը չի ծավալվել, կտրվել է զորանոցում, զենքը դուրս չի բերվել զինապահեստից, կտրվել է զինապահեստում, դժնամուն հայտնի են եղել հակաօդային պաշտպանության համակարգի բոլոր տեղերը, լոկացիաները, զենքը չի դրվել ըստ իր բնակցերի, զորքը չի համալրվել բնակցերում, դիրքերում չի կրկնապատկվել, եռապատկվել, նրանք 5-րդ թե 4-րդ օրը միայն կարողացել են ճեղքել փոքր հատված 5 կիլոմետրանոց հատված։ Եթե մենք 2 օր էլ դիմանայինք, եթե մենք 2 օր կարողանայինք ապահովել պաշտպանությունը, եւ դա եղել է իր փառս եւ իր պատիվ իրականում, իրենց կյանքի գնով կռիվ տված հրամանատարների եւ զինվորների, զորքը չի ծավալվել, զորքի ծավալվելու հրաման չի արձակվել։ Հաջորդ հարցը, համալրումը տեղի չի ունեցել զինված ուժերի համալրում։ Երբ որ կրճատում են 5 մարտական գունդ, գոնե միջուկը պետք է պահպանվի հրամանատար շտաբի պետ, որպեսզի դրա միջուկի շուրջ արագ զորահավաքով կարողանաս գունդ ձևավորել։ Երբ որ զորահավաքի ժամանակ մոբը ասում է, մենք չունենք հրամանատար, պատահական չեն ասում, չունեին հրամանատար, կապի միջոցներ չունեին, տարական, դա ինչ է նշանակում, անգրագետ են, բոլորիցս գրագետ են, այսպիսի գրագիտությամբ դա վաճառությունը պետք է մտնի համաշխարհային պատմության դասագրքերի մեջ, թե ինչպես կարելի դավաճանել մի ամբողջ պետություն, մի ամբողջ ժողովուրդ ու ամբողջ ազգ, ու դա մարսել հետագայում, դեռ մի բան է հանդիպումը մեղադրել ու քաղաքական ուժերի մեղադրել։ Ես ձեզ հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, Հայաստանի զինված ուժերի սպառազինության ցանկը, զինված ուժերի մարտունակությունը բավարար է, որպեսզի մենք 1 շաբաթ անց կանգնեցնեինք պատերազմը Ադրբեջանի պարտությամբ եւ դրանով մեկը միշտ կլուծեինք Արցախի հարցը։ Պարոն Վազինյան, շատ կարևոր է ֆիքսել նաեւ պարտություն բառի բովանդակությունը, քանի որ 44 օր շարունակ մեզ ասվում էր, թե հաղթելու ենք, բայց չէր տրվում, թե ինչ ասել է հաղթելու ենք։ Հաղթելու ենք, այսինքն պահելու ենք Արցախի ավելի քան 12000 քառակուսի կիլոմետր տարածքը, պահելու ենք նախկին լղիմը, նվազագույն տարածքային կորուստներով ենք դուրս գալու, ինչ ենք անում, միգուցե նոր տարածք ենք ազատագրելու։ Հիմա երբ դուք հնարավոր պարտության մասին եք խոսում Ադրբեջանի, եկեք փորձենք հասկանալ, մոդելավորել այդ պարտությունը Արցախի հնարավորինս քիչ տարածքային եւ մարդկային կորուստներն էին, որ կարելի էր համարել իբրև Ադրբեջանի պարտություն, ինչպես ապինյան քարոգյայում։ Ես ներկայացնեմ, ինչ է հասկանում ասելով Ադրբեջանի պարտություն։
Ադրբեջանը սկսելու լայնացավալ ռազմական գործողություններ քրակի խտությունը եւ ներգրավված զինատեսակները եւ զորամիավորումները հաշվի առնելով տնում է մարտական առաջադրանք, քաղաքական մարտական առաջադրանք։ Այդ առաջադրանքի չկատարումը եւ ձախողումը արդեն իսկ հանդիսանում է պարտություն։ Հետևաբար իրենց չհաջողվել ճեղքել պաշտպանական գիծը, ինչպես դա եղավ ապրիլյան պատերազմի ժամանակ, իրենք 5-րդ օրը հասկացան, որ հնարավոր չի չստացվի ճեղքել, խնդրեցին հրադադար։ Նույն բանը լինելու էր այս պարագայում, որից եմ կրկնում, եթե ծավալվեր զորքը, եթե մենք դուրս բերենք զորքը զորանոցից, մենք անհամեմատ ավելի քիչ զոհեր կտանք, եթե մենք ձեզ դուրս բերենք զինապայստից եւ տեղակայինք ըստ իրենց նշանակման կետերին, եւ ըստ ավոր պատշաճի արժանապատիվ եւ մարտական ձեւով դիվավորենք ճշնամուն, մենք կկանգնեցնեինք մեկ շաբաթով պատերազմը եւ այլևս Ադրբեջանի երբեք, երբեք չէր խոսել Արցախի մասին, երկրորդ ագրեսիա նրան այլևս չէր ներվի։ Ավելի կարևոր հարցեր կան, կարևոր հարցեր դեռ են, ովքեր են նշանակվել Ֆիզուլի, Հադրութի, Ջերականի, Ջաբրայելի գնդերի ղեկավարականությունները, ովքեր են եղել մարդիկ, ինչ ճանապարհ են անցած եղել, ծանոթ եղել են տեղանքին թե ոչ, ունեցել են պատշաճ մարտական պատրաստվածություն թե ոչ։ Գիտեք, դրվագները բազմաթիվ են, ներկայացվել է հաղորդում հանցագործության մասին և ներկայացված փաստական տվյալները լիուլի բավարար են, որպեսզի հենց այսօր կատախազը որոշում կայացնի, որպես մեղադրյալ Նիկոլ Փաշինյանին գործի ներգրավելու և նրան ձերբակալելու։ Ձերբակալումը ոչ թե ինքնուրույն նպատակ է, այլ նպատակ ունի կանխել շարունակվող հանցագործությունը Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և արտաքին անվտանգության դեմ։ Քրեական ուրիշ գրքի առնվազն 3 հոգուց։ Այսօր իսկ բավարար է, բայց տատախազն ինձ ասաց, գխնատախազ ասաց, փաստեր բերեք ձերբակալում։ Ես երկա հանձնաժողով փաստերի հետևից, միակ պատճառը այդ հանձնաժողովին գտնվելու փաստեր գտնելն էր, որտեղ իրենք խոստացան, որ ստեղծում են հանձնաժողով։ Որոշումս եղավ այդպեսին, գնում եմ փաստեր բերեմ Նիկոլ Փաշինյանի պետական դավաճանության մեղադրանքով ձերբակալելու նպատակով։ Ո՞ր է հանձնաժողովը, որը պետք է փաստերը հավաքեր, չկա։ Պարոն Վազինյան, ամփոփելով մեր այս քննարկումը, շատ կարճ խնդրեմ պատասխանեք հետևյալ հարցին. Դուք իրավաբան եք մասնագիտությամբ և հրաշալի տեսնում եք մեր դատաիրավական համակարգի անգործունակությունը։ Դուք իրոք հավատում եք, որ գլխավոր դատախազը նույնիսկ բավարար փաստերի առկայության դեպքում իր մեջ համարձակություն կգտնի գնալու այդ որոշման, և առհասարակ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները կարող են դիմել նման քայլի, եթե խոսքային նման երաշխիք են տալիս, այսինքն եթե բանավոր խոստումը տալիս են, բավարար փաստերի առկայության պարագային, որոնք կարծես վերջին մեկ տարում առավել քան շատ հրապարակվել են, ուր է իրավապահ մարմինների գործողությունը։ Եթե մենք լսենք Ունիկ Ասպարյանի, Դավիթ Տոնոյանի հրապարակային խոսքը, որոնք եթե գտնեն իրենց մեջ համարձակություն, մի կողմից կրել պատասխանատվություն իրենց կողմից թույլ տրված խաղերի և ապօրինի հրամաններ կատարելու պես, միևնույն ժամանակ նաև ասեն, թե այդ հրամանները ումից են ստացել և ինչ նպատակով, ձեզ վստահեցնեմ, որևէ դատախազ Հայաստանում չի գտնվի, որը կհրաժարվի այդ գործողությունը կատարելուց։ Իրենք պետք է խոսեն, թեկուզ իրենց մեղավորությունը ապացուցելու գլուխ։ Իրենք մեղավոր կդառնան, բայց դրանով իրենք կփրկեն պետությունը, կփրկեն պետականությունը, իրենք պետք է խոսեն։ Բավական բարդ դիլեմմա է դրված իրենց առջ։ Եվ երկրորդ ավելի կարևոր բանը կա, հանցագործությունը, հանցակազմը ունի 4 տարր՝ օբյեկտ, սուբյեկտ, օբյեկտիվ կողմ, սուբյեկտիվ կողմ։ Մենք գիտենք օբյեկտը, մենք գիտենք օբյեկտիվ կողմը, սուբյեկտները ևս հայտնի են, դրդապատճառը ո՞րն էր, մոտիվացիա, ինչի համար սարվեց։ Գիտեք, եթե կարելի 2 րոպե ուղղակի ես ավարտեմ, 11 թվականին Ալիևը առաջարկում է 5 միլիարդ դոլար, որը ասում է դա մաքուր փող է, կարող եք տալ ժողովրդին, բաժանել այդ փողը, ներդրում տնտեսության մեջ, պահեք ձեզ, ինչ ուզում եք արեք, պիտի կրիվ անենք, եկեք կրիվ չանենք, իսկ գումարը ձեզ տամ, եկեք պայմանավորվեք, սա ավարտենք։ Դա հրապարակվեց ձայնագրության մեջ, նախագահների մակարդակով չերկվեց, և նաև Սերժ Սարգսյանը ասաց, 6 միլիարդ եմ իրեն տալիս, դու ինքը հրաժարվի Արցախից և այդ տարածքներից, դու կաշեմ ու զարմացավ։
Հետագայում պարտ արձան, որ բերել ենք ու մեն հանդիպել, հետո պակցրարներ են պոխանցել իրար, պակցրարներից հետո հայտնվեց մի տեղեկատվություն, որ տեղի է ունեցել մեծ աշխով ստվերային պայմանավորվածություն օպերատիվ կապի շրջանակներում, օպերատիվ կապը ձևավորվել էր ստեղծել այդ նպատակով, եւ դրդապատճառը հայտնաբերելու արագայում ամեն ինչ կընկնի իր տեղը։ Միայն մեկ բան կարող եմ արձանագրել, որ այն ինչի համար Ալիև առաջարկում էր 5 միլիարդ դոլար, իր ստորագրությամբ հանձնվել է Ադրբեջանին։ Հիմա հարց մեր քաղաքացիներին ձեզ, ստացել է 5 միլիարդ դոլար, թե ոչ։